Բարև բոլորին, ձեր հետ Լեռազնը, ինչպես նկատել եք, ես մոտակայքանի ժամանակը վերադարձել եմ, ազատ ժամանակ եմ գտել եւ նկարում եմ հոլովակներ, անում եմ սթրիմեր մոտակայքանի օրը անընդմեջ էր, տեղադրեցի 3-րդ God of War-ի հոլովակը, նաեւ մի քանի սերիա եղավ God of War 4, որը ես շատ շուտվային ցեզում խաղայի, խաղը ինձ մոտ կար տենց ապրիլից, մայիսից եւ ես չէի խաղում, որովհետեւ ժամանակ չունեի եւ տենց հիմա էլ ժամանակ չունեմ, բայց ազատ ժամանակ երբ որ լինում է, տեսնում եք ինչպես ասում էի անում եմ սթրիմեր եւ տեղադրում եմ հոլովակներ, ուրեմն այս հոլովակը լինելու է ակտիվության մասին, խոսելու ենք ակտիվության մասին, ուրեմն ինչպես տենում եք մոտակա քանի օր ալիքում, որ ներկա է, որ դիտել է 4-րդ God of War-ի անցումը, ես անում սթրիմի կարգով, քանի որ ես մտածում եմ, որ տենց մարդիկ ավելի շատ կգան, դա ես անում սթրիմի կարգով, բայց որպես սերիա, այդպես եմ նկարում եւ անում եմ հրոյի հետ, քանի որ հրոն God of War-ի ասենց ասած հին վետերաններից է եւ բոլոր սերիաներն անցել է God of War-ի բոլոր սերիաները PlayStation 3-ի, PSP-ի վրա, PS2-ի վրա եւ այլն եւ այլն, մեկից ավել անգամ 2-3 եւ այլն, լիքը անգամ անցել է ու ինքը ինձ օգնում է լիքը խաղի մեջի գաղտնիքներով, որտեւ ինքը 4-րդ God of War-ը հենց դուրս եկավ անցավ եւ հիմա եթե տեսել եք ինքին շատ բաներով օգնում է սթրիմի ընթացքում, ասենք ստեղ սունդուկ է, ստեղ է սպասխալ կեքա, զագատ կեքա եւ այլն եւ այլն, ուրեմն ես մտածում եմ, որ շատ մարդ կգա սթրիմերի ժամանակ, բայց ակտիվությունը քանի որ ալիքում ընկել է, ես երկար ժամանակ բացակայում եմ, ահա որ ձեւի քիչ մարդ է գալիս, դամար ժողովուրդ ջան, ձեզ խնդրում եմ, մտնում ենք ալիք, ուրեմն ձեր մոտ անգլերեն է թե ռուսերեն է, ստեղ պատպիսացայի կամ սուբսկրայբի կողքը կա զանգակ, այս զանգակը միացնում ենք, քանի որ հիմա YouTube-ում կա միացած բակ, որը որ ես երբ որ հոլովակ եմ տեղադրում կամ սթրիմ եմ անում, շատ ռիմոտ չի գալիս ընդհանրապես օվիդամլենիա եւ շատերը տեղեկ չեն լինում, հետո սթրիմից հետո մտնում են, գրում են ուշացել եմ, չհասցրեցի գամ կամ հոլովակի տակ են գրում կամ հաջորդ սթրիմին են գալի ասում էին մեզ օվիդամլենիա չեկավ եւ այլն եւ այլն։ Իսկ ինչ որ կապված է մնացած խաղերի հետ, Uncharted 4-ի եւ Watch Dogs 2-ի հետ, դա էլ կշարունակենք, ուղղակի մոտակա քանի սերիաներում միկրոֆոնին ձայնը ահավորված է լսվելու, քանի որ ես ուրիշ միկրոֆոնում եմ, սրանով չեմ նկարում հոլովակները եւ սթրիմերը անում, սա դեռ չեմ կարող միացնել PlayStation-ին, դրա համար մի քիչ ավելի վատ որակով կլինի, բայց դե ինձ թվում է ամենան դեպս նորմալ է։ Իսկ ինչ որ կապված է God of War 4-ի հետ, բոլոր սերիաները չեն լինելու սթրիմերի կարգով, 3 սերիա եղավ հրոյի հետ, չգիտեմ 4-րդ էլի սթրիմի կարգով կլինի թե չէ, ու արդեն հետո վիդեոներով է, հոլովակներով է արդեն կնկարեմ, եւ մի բան էլ էի ուզում խոսել, ուզում էի խոսել այն RAM cake-ի մասին, որ բոլորը տասում եք կողքերից այնց RAM cake-ա, ինչի՞ց է, խիա տենց դա God of War-ից է հենց, քանի որ 3-րդ God of War-ը, եթե իմ ալիքում նայեք, ես ճիշտ ուղղել եմ իմ հիշելով, բայց կողքերից սև RAM cake կար, ես որ խաղում եմ, խաղը խաղալու ժամանակ չկա այդ RAM cake-ը, բայց որ սթրիմ եմ անում, ձեզ մոտ տենց է ցույց տալի, որ իմ մոտ RAM cake կա, բայց դրանք իրականում չկան իմ մոտ։ Այդ ինչ որ խնդիր է, ես մանեկա սաղ YouTube-ով ձևերը ցույց տվեցին, որ ուղեմ, նույն ձև ուղել եմ, բայց էլի նորից նույն ձև անում, էլի այդ սև RAM cake-ը ցույց է տալի, ինձ թվում է դա քանի ձեզ չի խանգարի, քանի որ խաղը շատ հետաքրքիր է մեկը։ Մի խոսքով այսքանը ժողովուրդ, չենք որոն բաժանորդագրվել ալիքին, դեր լայքեր գրել, կոմենտեր, նաև միացնում ենք զանգակը, որպեսզի բաշխի թողնենք մոտակա սթրիմերը եւ հոլովակները, ձեզ հետ ռազներ, հանդիպենք մոտապագայում, ստրեսյուն։